Մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր գրծրուց են քաղաքագետ Սարոսարոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հարցազրույցի իրավերն ընդունելու եւ մեր աղավարում ճանկալվելու համար։ Պարոն Սարոյան, ուզում եմ այսօր մի փոքր քաղաքական վերլուծության ենթարկենք ներհայաստանյան, հա, այս իրավիճակը, սոհմանային խնդիրները, այն ինչը կատարվում է Հայաստանում այս պահին եւ արդիական է։ Խնդրեմ, մեծ մեծ սիրով։ Ահա։ Ա, բառուսարյան այժմ ինչ կարծիք ունեք այն մասին, ինչը որ կատարվում է սահմանի վրա, որովհետև կարելի է ասել մի փոքր ավելի հագիս է չնայած վերջին լարվածությունները գուցե սա համանոզատման եւ սամանագծման այդ հնարավոր փոփոխությունների հետ է կապված կամ ինչ միտում ունի այս լրությունը։ Լրությունը պայմանավորված է աշխարհական ընթանուր այն միտումներով, որոնք վերջի, ասենք, 1 ամսվա ընթացքում նարություն չեն տալիս Ալիևին, որովհետև նա ղախինի նման ակտիվություն ցուցաբերի, դրանով է պայմանավորված, այսինքն մենք պետք է հասկանանք, որ ղախինում այն ինչ որ տեղի ունեցել սահմաններին Հայաստանի եւ Ադրբեջանի հետ կապված, դրանք ուրեմն այս պայմանավորված չեն եղել միայն Հայաստանով եւ Ադրբեջանով եւ որոշումները այդպես չի որ կայացվել են ինչ-որ շատ ներ այդ առաջին հերթին Բաքվի որոշումները ցնականաբար դրանք համազայնեցված են եղել Անկարայի հետ եւ Կրեմլի հետ առանց այդ համազայնեցումերի ոչինչ չէր կարող տեղի ունենալ եւ հիմա էլ ըստ էության, եթե տեսնում ենք այդ հարաբերական հանդիստ վիճակը, ապա դա պայմանավորված է հենց տվյալ հանգամանքով իմնշած որ, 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 որ այդ աշխարհակայական կենտրոնները որևէ նոր այդ միկրոնախագից այս բան չեն իրականացնում սահմանային նախագից չեն իրականացնում այլ գործընթացներ են դեր ունենում մենք տեսնում ենք վերջի 1 ամսվա ընթացքում ակտիվանում է արդեն հայ-թուրքական ուրեմն երկխոսյան գործընթացը եւ դա է օրակարթային խնդիրը, որը ուրեմն կրեմլը եւ անկարան փորձում են հիմա լուծել։ եւ թերեւս առանդրանք նաեւ ծեր նշացա հայ-թուրքական հարաբերություններին, այն ինչ կարող ենք սпасել այդ հարաբերություններից, արդյոք հնարավոր է որ դրա մեջ կան թաքնված բաներ, որոնց դերևս հայտնի չեն մեզ դե կարելի ասել մեծ մասը բ... հայտնի չեմ ես եւ թաքցված է եւ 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 այն հենց օրինակ ներեցեք որ իմանում ենք որ հայ-թուրքական հարաբերություններ կան իմանում ենք թուրք-պաշտոնիայից ոչ որ թե օրինակ հայ պաշտոնիայից ես պետք է մեր լսարանին եւս մեկ անգամ ասեմ որ այդ յուրահավատությունը իրենց մեջ ցանեն որ երբեմն մարտի գնահատականի են ընդհարկում այ այն այդ ֆորմալ ձևակերպումները կամ այն ինչ որ ասվում է բայց Ղազկասները Կաս իհարկե շատերի մոտ կա, բայց երբեք իրենց մտքում չի անցնում, որ իրական քաղաքականության կուլիսների հետևում տեղի ունեցողն է հենց։ Ա մնացածը ընդհանම հանրային ինչ որ դրամատրություններ շոշափելու համար է ածվում կամ արվում, եւ այդ տեսանկյունից հայ-թուրքական տերը ունեցող գործընթացում հիմնական ցան ուրեմն քշիրը, հիմնական ցանրությունը անցած է հենց քուլիսների հետեւում տեր ունեցող գործընթացներից, պայմաններից։ Մենք գիտենք, որ արդեն մի հանդիպում ելել է, երկրորդ հանդիպումը Վիեննայում է, ուրեմն նախա նշված այս ամիս, որ պետք է տեր ունենա այդ դացուիցը ցալից նաեւ որ այդ գործընթացին ներգրաված են ոչ միայն Ռուսաստանը եւ Թուրքիան, այլ նաեւ արմենցյան երկրները ավստրիայի արտգործնախարներ այստեղ։ Այնպես որ պետք է հասկանանք, որ իսկապես ստվերում շատ բաներ են տեղի ունենում եւ, և, և երբեմն անգամ այդ ֆորմալ ծուցիչները, որ շօղթին մատուցվում են, դրանք բացարձակ ապակողնորոշի չեն դառնում։ Օրինակի համար մի ապակողնորոշի այդ հանգամանքը ասեմ, որ ասում է, իբրև թե առանց նախապայմանների է, որ այդ սկսված երկխոսությունը տեղի ունենում։ Իրականում դա այդպես չի, իհարկե այդպես չի։ Անդամեն մի պայմանավորվածություն կա որը որոշի բոլորն են ունեն որ առանց նախապայմանների, որովհետև դա հեշտացնում է քաղաքական գործ, այդ գործընթացը, հանրային բර්նակումներ կամ համաձումներ թույլ չի տալիս եւ փապուկ բարձ է, որը դրվում է մարդկանց գլխի տակ սահոն գործընթացը տանելու համար։ Դա ձեր է տալիս բոլոր կողմերին։ Բոլորին։ Հայաստանին ձերքե է տալիս դա, ապա ասելու համար թե իրենք տեսեք ինչքան հզոր են կամ ինչքան ուժեղ են կարող ամեն առանց նախապայմանների կամ ուրեմն Թուրքիայի կամ Ադրբեջանի նախապայմանները ուրեմն չզոհացնել, դա ցույց է թույլ է տալիս Թուրքիային տվյալ գործընթացը, որը իշա, ասենք, թուրքական կողմի է ը հրթին հարցեր չեն ծակում։ Ա, Կարևորը վերջնարցունքն է, իսկ ինքը գիտի վերջնարցունքը ուր է տանել ու այդ ճանապարհը եւ այդ տեսանկյունից ծեր է դալիս բոլոր կողմեր։ Ռուսաստանին էլ է դա ծեր դալիս եւ այդպես գործընթացը գնում է առաջ, բայց կուլիսներում իհարկե այդպես չի։ Կուլիսներում շատ բաներ կան եւ անգամ արդեն իսկ տեղ գտած իրադարձություններով մենք կարող ենք ճապել հասկանալ, որ պայմանավորվածություններ եղել են, պայմաններ եղել են, այդ պայմանների հիման վրա պայմանավորվածություններ կայացվել են, կայացվում են եւ շարունակելու են կայացվել։ Մեկը, մեկ օրինակ, ասենք նույն Երևան-Ստամբուլ ավիաօգների ծառումը երկկողմանի, դա առանց պայմանավորվածությունների իհարկե չի լինում, չէ։ Անդորում շատ արագացած կերպով երկու պետություներում գտնվեցին ավիանգերությունները համապատասխան որոնք այդ չվերթները պետք է իրականացնեն ընդորում բալանս բալանսնել մենք տեսնում ենք որ դրանք այդպիսի բալանսավորված գործընթաց առանց պայմանավորվածությունների չի լինում բնականաբար նման ձևով առաջ շարժվելուցից է դալիս որ կուլիսներում շատ բաներ կա որ պայմանավորվածություններ են արդեն կայացած պայմանավորվածություններ են եւ շարունակելու են այդպես առաջ շարժվել Աchnas նրան, որ նշեցիք նաեւ որ առանց նախապայմանների են ասում, բայց իրականում դա այդպես չի։ Այդ նախապայմանները, որոնք իրականում ཐակնված են, կարող են նաև վերաբերել արևմտյան Հայաստանին, հա մեր հայդրինքին, որը ոը նույնպես բռնազավթվել էր Թուրքիայի կողմից։ Այս դեպքում արդյոք մենք մեծ քտրի առաջ չենք կանգնում արևմտյան Հայաստանի հարցով։ Իհարկե, պետք է հասկանանք, որ Թուրքիայի գլխավոր գերխնդիրը կապված է հայկական հարցից ձերբազատվելու հայկական պանջատիրությունից ձերբազատվելու ցեղասպանության հետևանքների հետ կապված այդ խնդրից ձերբազատվելու Դա իր վաղուցվան նախապայմաններն էր Արցախը, պանջատիրությունը, որը որ կարծես թե արդեն լուծվել է Արցախը, չկա։ Այո, եւ խնդիրը հետեւյալի մեջ է, թե ինչպես են դա փորձելու զեղակերպել, ինչ հունով տանել։ Այդ մենք դա ենք տեսնում։ Կան ֆորմալ ձևակերպումներ ասեմ կամ բանազավեր ասեմ որոնք որոնք ի վերջո որոնց հետ պետք է հաշվի ନստել եւ իրենք լուրջ խնդրի առաջ են օրինակի համար Հայաստանի անկախության հռչակագրի հետ կապված Ա, հայաստանի Հանրապետության հետ կապված պրեամբուլայի, որը հող ու կատարում հర్చակագրին եւ այլն, այսպիսի խնդիրները անկախ ամենից իրավական հետեւանքներեն առաջ բերում, այսինքն ը գործոն ս, ս, սրան գործոններ են, որոնց հետ պետք է հաշվի նստել։ Եվ այս տեսանկյունից այդ պայմանների մեջ ուրեմն գործընթացները այնպես պիտի երբեւե առաջ գնան, որ պսի քամած կամած քեզոքացվեն հենց այս գործոնները։ Մենք գիտենք, որ սпасվում է համլատարական փոփոխությունների գործընթաց Հայաստանում եւ այս մեր հանունությունը որքան ծանրաբեռնված է այն մտքով թե իբրև դե Հայաստանի ներքաղաքական խնդիրների լուծումը պայմանավորված է եւ այլն, բայց պետք է հասկանանք, որ այդ փաստաթուղթը նույնքան կարեւորություն ունի արտաքին հարաբերություններում, Հայաստանի աշխարհի հետ հարաբերություններում եւ այդ տեսանկյունից ուրեմն շատ ուրախadir պետք է լինենք որpիսի գործող վարչախումբը ուրեմն չկարողանա այդ գործոնները վերացնել իսկ դա ինենից ինչ փոփոխություններ են ենթադրում դե ես դրա համար եմ ասում իհարկե մենք չենք կարող այս մասին ասել մենք կարող ենք ենթադրել Թադրել, որ, են ենթադրել, որ ուրեմն նոր համանդրությունը միգուցե այնպես լինի, որ հողում չկատարի հర్చակագրին եւ այլն, այսինքն ամբողջական ձևակերպումներ փոխվեն, կամ ոչ թե դեմ, այլ քեզոքացվեն այն բոլոր նրբությունները, բոլոր այն խնդիր այընց համար Թուրքիա, Թուրքական կողմի համարք հանդրահրույց կետերը, որոնք տվյալ համանդրությունը եւ Հայաստանը որպես գործոն ուրեմն ը գործոնային վերածում եւ իրենք պ, պետք է մոտավորապես հասկանալի է այ նման կարգի խնդիրներ առաջ դնեն եւ Հայաստանի վարչախումբը հլուհնազան դորեն դա ի կատարածի։ Պարոն Սարյանիս, եթե դե այսօր արևմտյան Հայաստանի հարցը դառնա Հայաստանի հարաբերության համար օրախնդիր, թեկուզ քաղաքական օրախնդիր, քաղաքագիտական տեսանկյունից մենք կտուժվենք, կշահենք ի՞նչ կլինի։ Քե <Key> քաղաքական տեսանկյունից արևմտյան հայաստանի խնդիրը այսօր օրակարգում չի կարող հայտնվել որովհետեւ դա քաղաքական գործընթացների եւ քաղաքական դրամաբանության հետ պետք է համընկնի եւ աշխարհական տերյունե ցող գործընթացների հետ համընկնի առայժմ մենք տեսնում ենք որ մեր տարածաշրջանում շատ ակտիվ է Թուրքիան շատ ակտիվ է Ռուսաստանը իսկ այն ինչ որ այն հետévénքները որ մենք ունեցել են 100 տարի առաջ ցեղասպանություն եւ դրանից հետո առաջի հանրապետության կորցանում բռնազավթում եւ այլն դրանք բոլորը կապված են եղել հենց այդ երկու կայսրությունների նախկինը ոսմանյանը եւ ռուսական կայսրությունների նրանց իրավահաջորդների գործողությունների արդյունքն են եղել հետévénքն են եղել եւ այդ տեսանկյունից եթե մեր տարածաշրջանում կրկին իրենք են շատ ակտիվ այլ խաղացողներ այդ ակտիվությունը չեն կարողանում կամ որոწեզ գործոն չեն կարողանում հանդես գալ բնականաբար սпасել որ արմենիան հայաստանի խնդրի արձարծումը այս պայն ինչ որ եական փոփոխություններ կմցնի մեր կյանքում կամ ընդհանրապես տարածաշրջանում այդպես չի բայց երբևէ պետք է հասկանանք որ իսկապես աշխարում տեղեր ունենում շատ մեծ փոփոխություններ սեփโซվյան տարածաշրջանի հիմա շատ ուրեմն երացող կաց է հիշեցնում, մենք դրա մասին կարող ենք խոսել եւ այլն, եւ դրանք կարող են պոխվի, ա, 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 ^{*} վերել այնտեղի մի իրավիճակի, որտեղ իսկապես ուրեմն Ռուսաստանի կամ Թուրքիայի այդ ներգրավածության արդյունքում բալանս փոխվի այդ հավասարակշռումը, որ կա կամ այն հավսրակշրումը, որ իրենք ներկայումս էլ ելել են հարավայկով, կասեմ, այս հավսրակշրումը խախտվի եւ խնդիր առաջանա վակում առաջանա, այսինքն բացដաշտ առաջանա եւ այդ բացដաշտը լցնելու խնդիր առաջանա։ Մենք պետք է հասկանանք, որ նման կարգի միայն գործընթացների ժամանակ է, որ հնարավոր է արմենիան Հայաստանի խնդիրը դրվի քաղաքական ռելսերի վրա, քաղաքական օրակարգում հայտնվի եւ այս կամ այն ուրեմն վաճառներով կյանքի կոչվի։ Ամեն դեպքում ես այս մասին դեռևս այդպեսի զարգացում չեմ տեսնում։ Չնայած իրադարձությունները շատ արագ են զարգանում, եթե և, և երբևէ հնարավոր է անգամ կարճաժամկետ հրանականում ինչ որ այլ դասավորություն տեսնել։ Իրադարձությունների զարգացման նման վառ օրինակ, նաև կարող ենք ասել, որ ԱՄՆ նախագահ Բայդենի ինտերվյուններ, որով հետև շատ շատերի կարծիքով, ինչքան որ վերլուտություններ ուսումնասիրել եմ, Թրամփը կրկին կվերընտրվեր, սակայն Բայդենը վընտրվում է, ինչ որ ճափով փոխվում է ուղությունները հա երկրի համար եւ այս պարագանը Բայդենը ճանաչում է հայաց ցեղասպանությունը, սա արդյոք ինչ որ ճափով Թուրքիայի խաղաղ քարտերը չխառնեց։ Իհարկե Թուրքիայի համար Թրամփի կարա վարչակազմը շատ ծեռնտու վարչակազմերի ոչ մի այն ծեռնտու անգամ կարելի ասել ամեն տեսակ նախագծեր իրականացնելու տեսանկյունից ուրեմն շահավետ էր եւ ենպեսի որ նեյտրալներ եւ այդ այդ տեսանկյունից չէ ներգրաված էր 트րամփի վարչախոմբը նաեւ ռուսաստանի այդ հարաբերություններում են գիտենք եթե հիշում ենք իհարկե պուտին 트րամփ այդ հարաբերություններն էլ բոլորովին այլ մակարդակի վրա էին գտնվում որը չեզոքացվեց կամ ոչչացվեց այդ բան այդ թակ կամ երևույթին բայդենի վարչակազմի գործնեայությամբ հիմա այս տեսանկյունից իհարկե ցեղասպանության ճանաչման այդ գործընթացը որտեղ ունեցա բայդենի ժամանակ նաև ներկայումս էլ մենք կարող ենք տեսնել մակրոնի ակտիվությունը ֆրանսիայի ակտիվությունը ընդհանրապես հարավային կովկասում է, ա, ա, այս ամենը իհարկե ցույց է, երկ է տալիս որ թե ներկա վարչախումբը ամնա թե եվրոպական ուրեմն ը պետյուների գոնե մեծ մասը բոլորովին ալկերպ են նայում հարավային կովկասում տեղյունեցող գործընթացներին նրանք գտնում են որ հարավային կովկասում տեղյունեցել բալանսի խախտում աշխարհական բալանսի խախտում խոսքը Ղարաբաղանի երկրորդ պատերազմին է վերաբերում դրա հետևանքներին է վերաբերում այդ բալանսի խախտումը Ձեր չի տալիս իրենց а եւ այդ տեսանկյունից ուրեմն Արցախի խնդրում գործընթացները դերևս ավարտված չեն այլ բաներ որ Թուրքիան եւ Ռուսաստանին հենց այն հաստատված բալանսը ձեռը դալիս եւ իրենք ամեն կերպ ուզում են դա որպես պատմական իրականություն մատուցել, իրողություն մատուցել, քաղաքական իրողություն մատուցել, որը անբեկանելի է եւ դերևս գործընթացները ավարտված չեն, երբեւե կարելի է սասել որ Արցախյան խնդրում ուրեմն այդ արամեդյան անհամաձայնությունը կարող է քաղաքական նոր ուղի գցել մեզ համար։ Պարոն Սարոյան, Ֆրանսիայի ջանկերով 8 հայր ռազմագերիներ վերադարձան Հայաստանի Հանրապետություն, սա արդյոք քաղաքական խնդիր էր։ Ընդհանրապես բոլոր նման կարգի խնդիրները քաղաքական են, բոլորը։ Ո նախ կնում էl որևէ ռազմագերինի բաց չի թողվել, ուրեմն հոմանտար ուրեմն խնդիրներից ելնելով կամ բարի կամքի դրսևորում որպես չկա այդպիսի բան աշխարում ընդհանրապես չի լինում նախкинуմել բոլոր գերիները բաց թո են թողվել ուրեմն վերադարձվել են ա, այս կամ այն քաղաքական բալանսի բերվելու ինչ որ խնդիր բալանսի բերելու համազանությունների առեֆտերի եվ այլնի շնորհիվ կամ պատճառով այս անգամ նույնպես դա է տեսը ու այդպես այնպես էլ չի որ չի երևում ինչներ բան մենք գիտենք որ ընդամենը օրեր առաջ ադրբեջանը 2 միլիարդ դոլարի ներդրումների նախագիծ չէ հաստատեց արեմուտքի հետ եւ, ա, և, և, և ֆ, նման կարգի ուրեմն գործարկները բնականաբար անհետևանք չեն մնում բնականաբար անկամ մեր սոցիալական աշխումել մեդիայում եւ, Ան Ան, և այլն շատերը ովքեր վառ աճկերով են այդ այս նայում քաղաքական կա, գործընթացներին var նկատիունեմ որ կոմունակալ են եւ իրենց թվում է կան ինչ որ բրկիչներ, ընդհանրապես պետք է գտնել ճիշտ բրկչին, այդ այդ աչքերով երբ որ նայում են, մի անգամից փաստի առաջ են կանգնում, երբ որ այդպիսի բան են տեսնում, մյուս դաշտից, ռուսամետ դաշտից, ասենք սկսեցին, բայց սա չի, ասենք տեսեք բացվել է Ղազարբեջանի հետ կապված խնդիրներ կան եւալ եւալ են։ Այս ամենի ի՞նչ է։ Բերում են քաղաքական հանրային տրամադրությունների փոփոխությանը եւ հանրային տրամադրությունները մեղմելու համար շա կկործարկեն ռոշակի քաղաքական մեխանիզմներ, գործիքներ։ Այնպես չի, որ ցանկացած նման կարգի գործարկ կամ նման կար զարգացում հաշվարկվում է միագ, միագծորեն։ Բոլոր դեմք կամ բոլոր փաստերը, փաստարկները ելվում են կամ գործոնները ելվում դրվում են սեղանին եւ այդ տեսանկունից բնականաբար ֆրանսիական քաղաքական դիպրոցիին հայտնի է, որ դա բացաբար կանրադառնա ահ հայ հանրության մոտ Ֆրանսիայի կերպարին եւ ցորցարքի մի փոքր բաղադրիչ էր նաեւ հայ ռազմագերիների ազատ արձակում, ա, ինչ որ թվական է, կի ազատ արձակում, որըսի մերմվի կամ սքողվի կամ ուրեմն աչքերը փակվի, աչ մեր հանրության հակաֆրանսիական ինչ որ դրամատուրգությունները չեզոքացվեն։ Սակ, բո ամբուրջը քաղաքական էսպիսի գործընթացներ են։ Նախкинуմել բոլոր գերիների ազատ արձակումները էսպիսի գործընթացներ են։ Նրանք կա մարևտրի մաս են եղել եւ այլն։ Ամբողջիջումների Սա էլ է ինչ որ առումով փողզիջում։ Այսինքն փողզիջումը Ալիևի տեսանկյունից։ Նա նա ստանալու համար այդ ներդրումները ը զիջեց փ ուտրա հայ ռազմագերիների այդպես ասած էլի ուրիշ էլ ինչ էր զիջել դրա մասին չեմ ասում ես ընդհանրապես փաթետը բնականաբար շատ նրբություններ ունի իր մեջ բայց հայաստանի վերաբերող գոնե այդ մի կոնկրետ դռագը մենք ունենք իհարկե հայաստանի վերաբերող այլ դռագներ էլ կարող է լինեն բայց կոնկրետ դա արդեն է երևաց որ այդ փողզիջումների մեջ էր ալիևի կողմից ուրիշ բան որ նա ասենք այլ կերպ է ներկայացնում այդ նա ինչպես է ներկայացնում ալիևը գործարկնա ներկայացվում է որ այդ ներդրումները այ իրենց կողմից ազատագրված, այսպես ասած, ազատագրված տարածքներում ֆրանսիական ներդրումն են ապահովելու եւ տեսե համ միջազգային հանրությունը, համերաշխի ադրբեջանի քաղաքականության հետ, ադրբեջանի այդ ռազմական քաղաքականության հետ, որի արդյունքում իրենք ազատագրել են իբրև թե աղդամը եւալ եւալ ներսում։ Իսկ տեսնեւ դա հաճույք է հենց ադրբեջանի բնակչությանը։ Իհարկե, իհարկե։ Եվ այս տեսանկյունից այդ նաև այդպես են աչքերը փակում, որ հայեր 8 ռազմագերի են տալիս։ Այսինքն քաղաքականությունը էսպիսի բան է։ Նայած ինչն է մեդիան սփրում, ինչն է մեդիան կարևորում եւ հանրության ուշադրությունը գրավում, բայց Փաստը նաև որ իրականում բոլորովին այլ գործընթացներ են տեղի ունենում, օրինակ այ amar Ադրբեջանը շատ լավ կարողանում է թե Թուրքիայի, թե Ռուսաստանի, թե Եվրոմեյանի, թե Ամերիկայի հետ հարաբերվել եւ իր շահերը առաջ մղել։ Այն ինչ որ չի կարողանում պաշտոնական Երևանը, ուրեմն այս վարչապետի գլխավորած ուրեմն կառավարությունը, բացարձակ ուրեմն տգետ են Արտակին հարաբերություններով եւ ոչ միայն տգետ են, այլ Գոբիկեն նաեւ ուրեմն ես դամը այն գիտել է, որ խնդիր չի հոգեբանության եւ մտածողության խնդիր է։ ես սա միշտ ուզում եմ նշել եւ հիմա էլ առիթ եկել են նորից ասելու։ Այնտեղ չի որ ինչ որ գիտելիկ մտածես, հնարավոր է շփկել իրավիճակը, չէ, այդ մարտիկ ձևավորվել են այդտես։ Այդ մարտիկ ձևավորվել են աշխարհակականություն անցանալու բոլոր այլ կերպ։ Այնտեղ իբրև թե կարելի է կցնել, կարելի է այս կամ այն աշխարհական կենտրոնը անտրել եւ ծառայութներ մատուցել եւ ինչ որ դրական դրական ֆոն ապա օvel կամ դրական ինչ որ լույսներ գտնել։ Այդպես չի, որ կծնողին երբեք չեն հարգում։ Բարոն Սարյան շնորհակալ ենք Բովանդակալից հartzazruici համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էին քաղաքագետ Սարոսարոյանի հետ։ Կհանդիպենք